Արցախում իրականացվող ականաձերծման ծրագիրը դադարեցվեց ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի վարչակազմը որոշում կայացրեց վերացնել տրամադրվող օգնությունը։ Ամերիկագետ Լիանա Հովանիսյանի խոսքով այս որոշումը անակնկալ չէր։ Այն կայացվել էր դեռևս 2018-ին և սահմանվել էր հստակ ժամկետ՝ ավարտել 2019-ին կամ մի փոքր ուշ 2020-ին։ Ամերիկյան կողմի մեկնաբանությունը հետևյալն է. Գրեթե 100%-ով ավարտին են հասցրել նախապես սահմանված ականաձերծման աշխատանքները ծրագրով նախատեսվող, և այդ առումով նրանք հիմա չեն գտնում շարունակելու, հա։ Այլ հարց է, թե հետագայում ինչ նոր ծրագրերի առաջարկներ կլինե։ Իսկ միջազգային ագետ Սուրեն Սարգսյանի խոսքով պատճառները տարբեր են։ Առաջին անգամանքն այն է, որ նախագահ Թրամփի վարչակազմի համար արտաքին օգնությունների տրամադրումը բոլորովին առաջնահերթություն չէ։ Սա նշանակում է, որ ֆինանսական այս կրճատումներն այսպես թե այնպես լինելու էին ոչ միայն Հայաստանի, Արցախի դեպքում, այլև ողջ աշխարհի։ Թրամփի վարչակազմի օրոք մոտ 40%-ի կրճատում է տեղի ունեցել։ Հիրուս անգամանքը բանում էր նրանում, որ ադրբեջանցիները բավականին ակտիվ աշխատում են վերջին տարիների ընթացքում, Տիրախում ունենալով հենց այս ծրագիրը, և մենք նույնպես բազմիցս անդրադարձել ենք այն հանգամանքին, որ Ադրբեջանը լուրջ ֆինանսական միջոցներ է ծախսում լոբիստների միջոցով Միացյալ Նահանգների անվտանգության խորհրդում, և անվտանգության խորհրդը հենց այն կարևոր մարմինն էր, որը մեծ հաշվով որոշում էր կայացնում կամ համակարգում էր նման ծրագրերը կամ դրանց ֆինանսավորումը։ Ադրբեջանցիների էֆեկտիվ ֆինանսական լոբիստական ծախսերը այստեղ նույնպես ազդեցություն են ունեցել, և կարծում եմ նաև հայկական կողմից, Հայաստանի Հանրապետության կողմից կարելի էր ավելի էֆեկտիվ աշխատել այս ուղղությամբ, այս ծրագրի կարևորությունը ներկայացնելու և ծրագրի ֆինանսավորումը պահպանելու ուղղությամբ։ Մասնագետը նշում է, հակառակորդ Ադրբեջանն առավել ակտիվ էր, ինչին էլ ակակշռում էին մեր լոբիստները և Վաշինգտոնում Արցախի ներկայացուցչությունը, բնականաբար նաև Հայաստանի դեսպանությունը, բայց նրանք այդքան էլ էֆեկտիվ չէին կարող լինել, եթե Հայաստանի իշխանությունների կողմից բարձր մակարդակներում հնարավոր շփումների կամ հանդիպումների ժամանակ այս հարցը չբարձրացվեր։ Այնպես որ ես կարծում եմ, որ այստեղ աշխատանք կար, որ կարելի էր հետևողականորեն անել։ Թե հայ-ամերիկյան հարաբերությունները վերջին տարիների ընթացքում բավականին ցածր մակարդակի վրա են գտնվում, և պատմականորեն ամենացածր մակարդակի վրա են գտնվում, ես կարծում եմ, որ եթե Հայաստանում ցանկություն լիներ Միացյալ Նահանգների հետ հարաբերությունները խորացնել, ապա բնականաբար այդ ուղղությամբ աշխատանք ավելի ակտիվ կտարվեր։ Հայ-ամերիկյան հարաբերությունների վատ տարածում, ամերիկագետ Լիանա Հովանիսյանի խոսքով, այս տեսակետն արտահայտելու դեպքում գուցե ակասություն առաջանա։ Ինչու 2019 թվականին ամերիկյան կողմից Հայաստանին տրամադրվող օգնությունը աճեց մոտ 40%-ով։ Կրճատումները միայն մեր երկրին չեն վերաբերում, մասնագետը հստակ օրինակ է բերում։ Պակիստանի դաշնակից ԱՄՆ-ն մոտ 300 միլիոն դոլարով կրճատել էր երկրին տրվող ռազմական օգնությունը, այսինքն սա հետևողական քաղաքականություն է։ Հասել, որ հայ-ամերիկյան հարաբերությունները վերջին շրջանում գրանցում են մի շարք կարևոր արդյունքներ, շատ ակտիվ են շփումները ինչպես գործադիրի, այնպես էլ օրենսդրի մակարդակում, օրինակ գործադիրի մակարդակում երկխոսությունը բացված ռազմավարական մակարդակի, այսինքն շփումները ավելի ակտիվ են և ծիրախավորված ոլորտներում փորձում են համագործակցություն իրականացնել, մեծ կողմից օրենսդրի մակարդակում ներկայումս քննարկվում է աջակցության ակտի ընդունումը, ինչը նույնպես ոլորտային ծիրախավորելու է կոնգրեսի կողմից Հայաստանին տրամադրվող աջակցությունը, հա, ծրագրերի տեսքով, ֆինանսավորման տեսքով եւ այլն։ Լիանա Հովանիսյանը նշում է, որ այս 18 տարիների ընթացքում ականաձերծման ծրագրի շնորհիվ բազմաթիվ արցախցիներ ապահովեցին աշխատանքով։ Այժմ պետք է լոբիստները ջանքեր գործադրեն, որպեսզի հետագայում իրականացվեն արդեն հումանիտար ծրագրեր։ Օրինակ ԶՄՆ-ների կարողությունների զարգացում ՀԿ ոլորտի, հա, ներկայումս օրինակ Հայաստանի պարագայում ուշադրություն է դարձվում ՀԿ քաղաքացիական հասարակության զարգացմանը, կարծում եմ Արցախում քաղաքացիական հասարակությունը նույնպես զարգացման պոտենցիալ ունի, և դա ամենովին կախված է քաղաքական կարգավիճակից։ Այսինքն ծրագրերը առաջարկվող պետք է լինեն հումանիտար, որպեսզի դրանք չբախվեն Արցախի քաղաքական կարգավիճակի հետ և ընկալելի լինեն ամերիկյան կողմի համար։ Ծրագրերի համար առավել ակտիվ աշխատանքի անհրաժեշտ խոսքնափոփում է Սուրեն Սարգսյանը։ Աշխատանքի անհրաժեշտ կարևորագույն մարմինների հետ Միացյալ Նահանգներում և խոսքը միջազգային անվտանգության խորհրդի մասին, սա թերևս ամենաառանցքային կառույցն է, որի հետ հնարավորինս ակտիվ պետք է աշխատել Հայաստանի համար և Արցախի համար նպաստավոր որոշումներ ձեռք բերելու համար, և կարծում եմ, այս ուղղությամբ աշխատանքը պետք է լինի պրոֆեսիոնալ և շարունակական։ Նշենք, որ ականաձերծման աշխատանքները կատարում էր The Hallowed Thirst կազմակերպությունը ԱՄՆ-ի միջազգային զարգացման գործակալության ծրագրի շրջանակում։